առաջին, միջազգային և ազգային նորմեր։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիա։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի նպատակն է սատարել, պաշտպանել և ապահովել հաշմանդամություն ունեցող անձանց մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների լիակատար և հավասար իրացումը, ինչպես նաև հարգալից վերաբերմունքը նրանց արժանապատվության նկատմամբ։ Հաշմանդամություն ունեցող անձինք ներառում են այն անձանց, որոնք ունեն երկարաժամկետ ֆիզիկական, հոգեկան, մտավոր և զգայական դժվարություններ, որոնք տարբեր արգելքների հետ փոխազդեցության արդյունքում արգելակում են նրանց լիակատար և արդյունավետ մասնակցությունը հասարակական կյանքում մյուսների հետ հավասար։ Անդամ պետությունները հանձն են առնում ապահովելու և սատարելու հաշմանդամություն ունեցող անձանց մարդու իրավունքները և հիմնարար ազատությունները առանց հաշմանդամության վրա հիմնված որևէ խտրականության։ Ընդհանուր պարտավորություններ, հոդված 4. Այս նպատակով անդամ պետությունները հանձն են առնում ապահովել հաշմանդամություն ունեցող անձանց քաղաքական իրավունքները, հնարավորություն տալով դրանք իրացնել այլոց հետ հավասարազոր կերպով, ապահովել, որ հաշմանդամություն ունեցող անձինք արդյունավետ ու լիակատար կերպով մասնակցեն քաղաքական ու հասարակական կյանքին, այլոց հետ հավասարազոր կերպով, ուղղակիորեն կամ ազատ կերպով ընտրված ներկայացուցիչների միջոցով, ներառյալ ընտրելու և ընտրվելու նրանց իրավունքը և հնարավորությունը։ Ակտիվորեն սատարել այնպիսի միջավայրի ձևավորմանը, որում հաշմանդամություն ունեցող անձինք կարող են արդյունավետ և լիակատար մասնակցել հանրային գործերի կառավարմանը, առանց խտրականության և այլոց հետ հավասարազոր կարգով, ինչպես նաև քաջալերելով նրանց մասնակցությունը այդ գործընթացներում։ Մասնակցությունը քաղաքական ու հասարակական կյանքում, հոդված 29-րդ։ Հայաստանը կոնվենցիան վավերացրել է 2010 թվականին։ Միջազգային պայմանագրեր և կոնվենցիաներ։ Միջազգային պայմանագրեր և կոնվենցիաներ։ Միջազգային պայմանագրեր և կոնվենցիաներ։ Հայաստանի Հանրապետության օրենքը հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին։ Հայաստանի Հանրապետության օրենքը հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին։ Հայաստանի Հանրապետության օրենքը հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին։